Բարև ձեզ արգելի բարեկամներ, ինչպես միշտ առողջություն եմ ցանկանում ձեզ, լավ օր ունենաք, նոր տարին ամեն դեպքում նոր սկսել, լավ դիմավորեք, առողջ լինեք ամենակարևորը, խնդրում եմ գրանցվեք, տարածեք, օգնեք ինձ, որպեսզի իմ հաղորդումները տարածվեն, լայքել այդքան մի մեծ պրոբլեմ չի, դրանից ջանք ու եռան չի պահանջում, խնդրում եմ օգնեք, որպեսզի մեր հաղորդումները տարածվեն եւ լսարանը մեծանա։ Ինչպես նախորդ անգամ խոսեցինք հանքային քարերի մասին, որոնք նպաստում են առողջությանը, այո, կան հանքային քարեր, որոնք ավելի զորավոր են որոշ հիվանդությունների համար, քան թե նրանց դեմ ուղղված քիմիական դեղերը, որը տարբեր ձևի վնասակար հատկություններ ունի, իսկ այս քարերը բացարձակապես նմանատիպ երևույթներ չեն առաջացնում։ Այսօր ուզում եմ խոսեմ մալախիտի մասին։ Մալախիտ հայերեն մոլոշակ քար։ Հարգելի բարեկամներ, մալախիտը դա կանաչ գույնի շատ գեղեցիկ քար է, բնույթով այն սառն է եւ չոր, ունի հականախիչ հատկություն։ Մալախիտը օգնում է մակուղեղին, դա հիպոֆիզն է, որը բաղկացած է 3 բրդից եւ հանդիսանում է հորմոնալ գեղձ, առանց որի մենք մեր կենսունակությունը, մեր կենսագործունեությունը անհնար է, որովհետեւ այն տարբեր այդ 3 բրդերից արտադրում է տարբեր տեսակի հորմոններ, որոնք կառավարում են մեր օրգանիզմի տարբեր գործընթացները եւ նորից եմ կրկնում առանց հիպոֆիզի մենք այսպես ասած գոյություն ունենալ չենք կարող։ Հարգելի բարեկամներ, ուրեմն ինչքան ազդեցիկ քար է, որ ազդում է այդ հիպոֆիզի վրա։ Բացի դրանից, եթե այն օգտակար է նաև ռևմատիզմի, պոդագրայի եւ հոդացավերի ժամանակ, մեղմում կամ վերացնում է այդ երևույթները, եթե տղամարդը իր ձեռքում իր մոտ ունենում է այդ քարը, ապա վերանում է նրա մոտից կաշկանդվածությունը, վառ կանաչ գույնի մալախիտը դա սրում է տեսողությունը։ Մալախիտը կարելի է կրել մարմնի վրա տարբեր տեղեր մաշկի վրա, ինչպես վզնոցի ձևով, ապարանջանի ձևով, ականջողերի ձևով եւ այլը, ամեն դեպքում դա ամենալավը երևի վզնոցի ձևով կրելն է, որը օրգանիզմին տալիս է, մարդուն տալիս է հանգստություն, խաղաղություն, բացի դրանից այն ազդում է կենտրոնական նյարդային համակարգի վրա եւ մարդը ունենում է համբերատարություն, այն մարդուն տալիս է նաեւ ֆիզիկական կայունություն, դիմադրողականությունը բարձրանում է եւ հավասարակշռություն, ամենակարևորը հավասարակշռությունից այսօր շատ շատերն են գանգատվում, հավասարակշռություն է տալիս, հնում մալախիտը բուժել է խոլերան, օգտագործել են, այսինքն պահել են մարդիկ իրենց վրա խոլերայի ձերբազատվելու համար։ Եվ ունի մի հրաշալի հատկություն, եթե մալախիտ կրողը ինչ-որ ունենում է վերահաս վտանգ կամ վերահաս հիվանդություն, ապա մալախիտը ճաք-ճքում է եւ նախազգուշացնում է տիրոջը վերահաս վտանգի մասին։ Հարգելի բարեկամներ, այսքանը մալախիտի մասին, դες առողջություն եմ ցանկանում կրկին։ Եթե կունենաք հարցեր, ապա տվեք, մի մոռացեք լայքել, տարածել, հավանել։ Ես բժիշկ Աշոտ Աշոտյանն եմ, բժշկական գիտությունների դոկտոր, կրկնում եմ, որովհետև շատ-շատերը զանգում են եւ ասում են ոնց է, դուք ով եք, ինչպես դիմենք եւ այլն։ Եթե կունենաք հարցեր, կարող եք բուժման եւ տեղեկատվության համար դիմել Պուշկինի 38
Այս բոլորը ինչ որ ես դες ասում եմ գրված է իմ գրքերում, գրքերից մեկը դա բժշկարանն է, որը պարունակում է 100 ներողություն 90 տեսակ հիվանդություն, հիվանդության նկարագիրը գրված է շատ ծավալուն եւ բուժումը բժշկական ժողովրդական բժշկության մեթոդներով գիրքը ունի իր պատկերասրահը, գունավոր նկարները, որոնց տակ 3 լեզվով գրած են հայերեն, ռուսերեն, լատիներեն, բույսերի անունները եւ ունի քառալեզու բառարան գրքի հետևում։ Մյուսը դա մեր հանրահայտ լեչեբնիկ ռուսերեն գիրքն է, որը շատ տարածված է Ռուսաստանում, քանի որ ռուսերենային հանդիսանում է դասագիր բարձրագույն ուսումնական հաստատությունների համար, հետևաբար Ռուսաստանից պահանջը գրքի մեծ է, 630 էջ է գիրքը։ Մյուսը դա Ալկամա մեր գիրքն է, որին դուք ծանոթ եք, Ալկաման պարունակում է ընդգրկում է 170 տեսակ հիվանդություն, հիվանդության նկարագրերը գրված են շատ համառոտակի եւ տրված է ընդարձակ բուժում, այսինքն բազմաթիվ բուժամիջոցներ տարբեր հիվանդությունների համար։ Գիրքը ունի նաեւ քառալեզու բառարան եւ բացի քառալեզու բառարանից ունի նաեւ պատկերասրահ, այստեղ բույսերի տակ գրված են 3 լեզուներով, հայերեն, ռուսերեն, լատիներեն։ Կա նաև հավելված, որը շատ հետաքրքիր հավելված է, այսօր ես դες ինչ որ ասում եմ, այս քարերի մասին, այսինքն հավելվածը ընդգրկում է նաև ժողովրդական բժշկության մյուս ձևերը, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։